Ես ազատ եմ ինքան ժամանակ, քանի դեռ կարող եմ երազել։ Քանի դեռ միտքս է ազատ։ Քանի դեռ ինձնից ոչ ոք չի խլել դա։ Ու ես հիմա եմ հասկանում, որ ազատությունը այդ այն վիճակն է, երբ սահմանափակում են քո կարողությունները, արգելում են քեզ երազել, բայց դու երազում ես։ Ամեն ինչ անում են, որ մեռնես, բայց դու ապրում ես։ Կոկորդդ են բռնում, սեղմում են, բայց ամեն ինչ անում ես, որ վերջին ուժդ սպառելով էլ շնչես, որովհետև ազատությունը դա նաև հուսալն է, որ մի օր ամեն ինչ լավ է լինելու։ Ազատությունը ձեռքերի մեջ չի, շարժումների մեջ չի, գլխի մեջ է, ու մեկ-մեկ էլ սրտի։ Համարձակություն ունեցար երազելու, դեմ գնալու կապանքներին, ազատ ճախրելու ես։ Հիմա էլ եմ ազատ։ Ես հիմա կարող եմ որոշելու անել։ Չգիտեմ։ Չգիտեմ ոնց։ Ես չգիտեմ, որտեղ եմ վերջապես փակելու այն բաց թողած դուռը, որ անցյալի ձայները մի քիչ խլանան։ Գիտեմ, որ չեն լռելու, բայց գոնե փակ դրան հետևից այսքան վախեցնողներ չեն լինի։